Հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարար Միրզյանին, ինչպես կամփոփեք ձեր այցը Մոսկվա, ինչ պայմանավորվածություններ կան եւ արդյոք ակնկալում եք կոնկրետ գործողություններ Լաչինի Միջանցքի ապաշրջափակման ուղղությամբ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանը։ Իմ գնահատական այցի վերաբերյալ միանշանակ է, բավականին կարուցողական, անկեղծ խոսակցություն տեղ ունեցավ եւ իմ եւ նախարար Լավրովի միջեւ եւ արդեն ընդլայնված կազմերով պատվիրակությունների հանդիպման բանակցությունների ընթացքում իսկապես կարուցողական քննարկում տեղ ունեցավ, անդրադարձել ենք ինչպես մեր երկողմ մշտական օրակարգի տարբեր հարցերին, այնպես էլ բնականաբար տարածաշրջանային հարցերին։ Մեր կողմից մենք ներկայացրել ենք վերջին զարգացումները, անշուշտ ես ուշադրություն եմ հրավիրել Ադրբեջանի ագրեսիվ կեցվածքի վրա։ Ինչ վերաբերում է Լաչինի միջանցքում ենթադրվող գործողություն, ապա այո, իհարկե ակնկալում ենք, եթե քիշեք Տիկին Մինասյան նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության մեջ երեք երկրներ ստորագրել են այն, որտեղ տեքստ, որտեղ պայմանավորվել են այն մասին, որ Լաչինի միջանցքը մնում է ռուս խաղապահների վերահսկողության ներքո եւ Ադրբեջանը այնտեղ երաշխավորում է այդ միջանցքով երթևեկությունը, երկկողմ երթևեկությունը։ Եվ ահա այս երկրները, երկու երկրները անելիքներ ունեն բացելու ուղղությամբ, Ադրբեջանը պետք է ապահովի եւ Ռուսաստանի Դաշնությունը պետք է վերահսկի։ Կրկնում եմ, այնպես ինչպես դա գրված է հայտարարության մեջ։ Համեցեք արձագանքի համար Տիկին Մինասյան։ Շնորհակալություն, եւ երկրորդ հարցս, եթե թույլ կտաք, արդյոք եղել է Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների միջև երակողմ հանդիպման առաջարկ, եւ եթե այո, որն է ձեր պատասխանը։ Բնականաբար դա այս թեման կամ ենթաթեման, ինչպես կուզեք, քննարկվել է։ Կհիշեք, կարծում եմ, դեկտեմբերի 23-ին անցած տարվա նախատեսված էր այդպիսի երակողմ հանդիպում իմ եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարների միջեւ։ Հանդիպում պետք է տեղի ունենար Մոսկվայում, բայց մենք չմասնակցեցինք, մենք հետաձգեցինք մեր մասնակցությունը այդ հանդիպմանը եւ ըստ այդմ նաեւ այդ հանդիպումը, որովհետեւ Լաչինի միջանցքը ապօրինի կերպով փակվել էր Ադրբեջանի կողմից եւ Լեռնային Ղարաբաղում շատ սուր և սնդամթերքի և դեղորայքի և մնացած առաջին անհրաժեշտության ապրանքների կարիք կար։ Պարզ է, որ բանակցությունները ընթանում են այս պահին հեռավար, եթե կարելի այդպես կոչել, տեսքով, որովհետև մենք փոխանակում ենք այնուամենայնիվ մեր առաջարկները, մեր պատկերացումները խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ, բայց ենթադրվում է, որ ինչ-որ փուլից պետք է նաև վերսկսվեն ֆիզիկական հանդիպումները եւ քննարկումները։ Այո, այդ թեման քննարկվել է Մոսկվայում եւ այդպիսի հանդիպման հնարավորություն առաջիկայում կա։ Շնորհակալություն։